մի բան էլ նշենք, այսօր էր չէ, մասնագիտական տոնը։ Եկեք շնորհավորենք ազգային ատոմական ծառայության մասնագիտական տոնը, չնայած տոնի հետ լավ ճամեն դեպքում փոփոխությունները իրավական առումով առանձնացություն են, դրա մեջ չի։ Մաղթենք իրենց աշխատանքի մեջ հաջողություններ, որովհետև իրենց հաջողությունից է կախված նաև մեր երկրին, թե ներքին, թե արտաքին, նաև անվտանգության բազմաթիվ խնդիրների լուծումը։